Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 16-րդ։ Եւ Յիսուս Փիլիպպեան Կեսարիայի կողմերը գնալով հարցրեց աշակերտներին ու ասաց. «Մարդիկ իմ մասին ի՞նչ են ասում, ո՞վ է մարդու որդին»։ Եւ նրանք ասացին. «Մեկը, թէ Յովհաննէս Մկրտիչը, եւ ուրիշներ՝ Եղիան, իսկ ոմանք, թէ Երեմիան կամ մարգարէներից մեկը»։ Յիսուս նրանց ասաց. «Իսկ դուք իմ մասին ի՞նչ եք ասում, ո՞վ եմ ես»։ Սիմոն Պետրոսը պատասխանեց ու ասաց. «Դու ես Քրիստոսը, կենդանի Աստծու որդին»։ Յիսուս պատասխանեց եւ նրան ասաց. «Երանի է քեզ, Սիմոն, Յովնանի որդի, որովհետեւ մարմինը եւ արիւնը չէ, որ յայտնեց քեզ, այլ իմ Հայրը, որ երկնքում է։ Եւ ես քեզ ասում եմ, որ դու վէմ ես, եւ այդ վէմի վրայ պիտի շինեմ իմ եկեղեցին, ու դժոխքի դռները այն չպիտի յաղթահարեն։ Եւ քեզ պիտի տամ երկնքի արքայութեան բանալիները, եւ ինչ որ միանգամ կապես երկրի վրայ, կապուած պիտի լինի երկնքում, եւ ինչ որ արձակես երկրի վրայ, արձակուած պիտի լինի երկնքում»։